Թիվ 1 կապիտուլյանտը, որ բերել է պրոցեսը, հասցրել է մի տեղ, որտեղից ուրիշ ելք, բացի այն ինչ որ ինքը անվանում է կապիտուլյացիա, չկա, իրանց գործը ի՞նչ է։ Իրանց 2020 թվականի նոյեմբերի եւ դրանից առաջ էլ ամբողջ գործը ի՞նչ է, որ իրենց կառուցած, այն ինչ որ իրանց բան, իրանց կառուցած կապիտուլյացիան փաթաթեն ուրիշների, կոնկրետ մեր, կոնկրետ իմ վզին։ Բա դրա համար եմ այդ մարդկանց ասում եմ, լսեք, եկեք գնանք, ուղիղ եթերում կանգնենք, խոսանք։ Իրեք հատ մտքի տիտանը ասում են, ես այսօր գործ ունեմ, ես այսօր բան, այն մեկն ասում է, մեկ, բոլորը ասում են բան, բոլորն ասում են, մենք իր հետ բանավիճելու բան չունենք։ Հետո իրանց երեխեքին, թոռներին, ծոռներին, խնամիներին, բանին, հարսներին, բաջանաղներին ղրկում են ասուլիսներ տալու, գնացեք, արա, եթե բան չկա բանավիճելու, վեր ընկեք տեղներդ, ձեններդ կտրեք։ Եթե բանավիճում եք, եկեք խոսանք։ Ես ասում եմ, ես ձեզ հետ չեմ բանավիճի, ես ձեզ հետ պատերով կտամ, եւ այդտեղից ձեր քաղաքական դիակի մնացորդները դուրս կհանեն, իրեքիդ էլ վերաբերվում է, հերիքան ներվերներիս հետ խաղաք։ Ես ձեզ ոտի տակ կտամ, ոչ թե ձեզ հետ կբանավիճեմ։ Եվ գիտեն իրանք դա։ Եվ դրա համար էլ չեն գալի։ Էսա վաղը, էս պայծ սկսած, երեխեքը, թոռները, ծոռները, հարսները, բաջանաղները, աներձագները, քենիները սկսվելու է։ Ասում եմ, կամ վեր եք ընկնում, ձեններդ կտրում եք, այդ թեմայով չեք խոսում, կամ էլ գնում ենք ուղիղ եթերում բանավիճելու։ Ուրիշ տարբերակ չկա։ Սրանից հետո խոսակցությունը լինելու է սենց, հենց էս իրանց այդ բաներից, բանի շեստյորկեկից մեկը ձեն հանեց, ասելու եմ ձեններդ կտրեք, գնացեք ձեր քաղաքական լիդերներին ասեք, բան ունեն ասելու, թող գան խոսալու։ Գնում ենք ուղիղ եթերում խոսում ենք։ Հերիք ա, ինչքան կարելի է մարդկանց բան անել, սղոցել ուղղակի։ Ընդ որում մենք, ընդ որում պրոբլեմը մեզ չեն սղոցում, է, սա մեզ համար բացարձակապես ձեռնտու խոսակցություն է։ Սղոցում են մարդկանց, սղոցում են հանրության նյարդերը։ Էս է խնդիրը։ Ասում եմ, սա մեզ համար քաղաքական ամենակոմֆորտ միջավայրն է։ Ասենք քաղաքական լիդերներ եւ քաղաքական ուժեր, որ ընդհանրապես բան չունեն ասելու, որևէ քաղաքական շանսից զուրկ են, ասենք միլիարդ էլ ծախսեն, իրանց ասենք գիտությունը չի կարա, էլի կարա ԴՆԹ անալիզ անի, բայց դինոզավրին չի կարա կենդանություն հաղորդի։ Ասենք սրանից ավելի լավ քաղաքական միջավայր մեզ համար չկա, բայց իմ պրոբլեմն էն ա, որ մարդկանց, ժողովրդի ներվերի հետ են անդադ սղոցում, անդադ սղոցում, անդադ սղոցում։